Խորհրդարանական 4 խմբակցություններ՝ Բարգավաճ Հայաստանը, Հայ ազգային կոնգրեսը, Դաշնակցությունն ու Ժառանգությունը Ազգային ժողովի նախագահից պահանջում են սեղմ ժամկետներում հանդիպում կազմակերպել Հարսնաքարի գործով պատասխանատու իրավապահների հետ։ Պատգամավորները նրանցից ցանկանում են ստանալ գործի ընթացքի վերաբերյալ հասարակությանը հուզող հարցերի պատասխանները։ Մենք պիտի գնանք մինչև վերջ և պիտի հասնենք այնպիսի արդյունքի, որ բոլոր մեղավորները, այդ թվում Ռուբեն Հայրապետյանը և նրան հովանավորողները, ենթարկվեն քրեական հետապնդման և պատժվեն ըստ Հայաստանի օրենքների։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ հանրապետական Դավիթ Հարությունյանը արձագանքելով խորհրդարանական խմբակցությունների պահանջին ասաց. նախաքննության գաղտնիությունը պետք է չխախտվի, տխուր միջադեպը քաղաքական նպատակների չծառայեցվի։